Ըստ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանի, քաղաքացիների կողմից պատգամավորի վրա ազդեցության միակ մեխանիզմը նրան անվստահություն հայտնելն է։ Ընտրական օրենսգրքի նախագծում սակայն ներառված չէ հետ կանչի հնարավորությունը։ Եթե պատգամավորը թերացել է կամ շեղվում է իր ստանձնած պարտականություններից ու պարտավորություններից, քաղաքացին հնարավորություն չունի նրան պատժելու։ Իսկ այդպիսի մարդիկ կարիերիստներին պատիժ է, երբ որ նրան պաշտոնից հանում ես։ Պաշտոնանկությունը ամենամեծ պատիժն է։ Ուրեմն նրանց պատժելու միակ ձևը հետ կանչի իրավունքն է։ Թեկուզ միլիոն ստորագրությունով, 3 միլիոն ստորագրություն գրեիք, ինչքան եք դուք գրում, մեր մարդահամար անեիք, գրեիք, մենք ձեզ հետ կանչեինք, եթե ես ընտրում ինձ հետ կանչեիք, եթե ես ոնց կարող եմ ընտրվել, երբ որ դուք արդեն բաժանել եք, ու ինձ ուրիշ տեղ եք դուք հատկացնում, այդ ես մեջ չակերտների մեջ գրեցին։ Հաջորդը ես բաժանում, նրանք գումարում և բաժանում են, ուրիշ գործողություն չգիտեն։ 12 տարի ընդդիմությունը, դու որ խոսում ես, ես սուս նստում եմ, լավ բան եմ ասում, չէ, լավ չես կարա, դու բերես լավ բան չի դուս գա, չի կարող պատա իշխանությունը լավ բան անի, 12 տարի ընդդիմությունը 100% Facebook-ում միտը գտել եք, ասում եք, եթե լավ մարդը ունի պաշտոն և հարստություն, պատասխանն ասում եմ, ուրեմն դա լավ մարդ չի, լավ մարդը չի կարող պաշտոն և հարստություն ունենալ, ես այսօր եմ կարդացել, համաձայն չեմ, համաձայն չեմ, ուրեմն անգլոսաքսոնեն ասում են, տարվա առաջվա էլի է բաները, պաշտոն չունի աղքատա, բայց լավ մարդ է, ռուսներն ասում են հարուստա, բայց լավ մարդ է, լավ, հին պատմությունը, բայց ինձ դուր եկա, որ մարդիկ ներդրեմ, ես սահմանադրության մասին, սահմանադրության մասին թողեք, օրենսգրքի մասին ասեմ, երկրորդ կետը, որը ես համարում եմ շատ կոպիտ, մեր հասարակությանը թերագնահատող, ընդհանրապես վիրավորական, այն որ առաջի երկու տեղը գրաված հավակնորդները, մենք բոլորս գիտենք, առաջի երկու տեղը հիմնականում լինում են մրցակից ուժերը, որտեղ մարդիկ եթե հավասար չափով, գրեթե հավասար չափով ձայն են տալիս առաջի երկու տեղերին, չիլի, այո, չիլի, այ քանի հազար կիլոմետր երկարությունով պետություն է լինելու, ցուցակ է լինելու, ուրեմ ես ընդհանրապես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ վերացվի ընտրությունը, դառնա նշանակովի, մենք էլ կգանք բուլիժնիկով, կիմանանք ու մեր, ասում եմ կողմից է, կողմ կա ինչի, առանց կողմի բան չի լինում, մենք անում ազգանում լինի, եթե կողմ չկա, Լենին պապին, դուք նեղ միջալոցը ձեր այդ բանում շատ-շատերն են վեպեշե ավարտացները, գիտեք որն է դա, վիշը պարտինա շկոլա, ուրեմ կադրային չես գնացել դու, վեկաշե իմը, վիշը կամսամուրսկա շկոլա, ես մալադյոժնին, այլի վեշնը մալադոյ, ուրեմ այնտեղ դա արդեն գիտեն, նրանք լավ հիշում են, որն էր որ, միակուսակցական ռեժիմ կհաստատվի, բայց ասում եմ, շատ կարևոր է, ես իմ ասում եմ, զանգվածային լրատվամիջոցների համար եմ ասում, առաջի երկու տեղը գրաված, դա ամբողջ օրը, ի՞նչ գովի, ի՞նչ գովելու բանը, գեշա, բայց աշխատողա,